Ձեզ այսօր մենք պատրաստելու ենք մեր ուսումնական վարպետի հետինական ուտեստ, որը պատրաստում ենք առաջին անգամ և այն համարվում է դիլիջանյան ուտեստ։ Այս ուտեստի համար մեզ անհրաժեշտ է կարմիր լորի, կարաշ լորի, կարաշ կրպեր, կարմիր կրպեր, սով, կարակ, սանի, աղ, կարմիր երսեր կրպեր և ծուների։ Այս մթերքները կգտնատենք համեմում ենք առատ սամիթով։ Եվ ավելացում ենք կարակ, որից հետո դրում ենք եփվել։ Այժմ մեր կերակուրը, որը պատրաստում 15 րոպեում, պատրաստում ենք։